Բորսաները բիզնեսներ են, որոնք կանձում են տարբեր վճարներ գումար աշխատելու համար։ Բորսաները վճարներ են կանձում ֆինանսական միջոցներ ներդնելու, փոխանակում կատարելու և կամ միջոցները հանելու համար։ Այս վճարները կարող են լինել տոկոսային հիմունքներով կամ ֆիքսված գումարով։ Յուրաքանչյուր բորսա ունի եզակի վճարային կառուցվածք, այնպես որ համոզվեք, որ նախապես ուսումնասիրել եք, թե ինչ վճարներ ակնկալել, որպեսզի անակնկալի չգաք։ Ընդհանրապես 3-6% վճարները համարվում են միջին կին։ 1-ից ցածր լավ է, 10-ից բարձր՝ վատ։ Որոշ մարդիկ ամբողջ աշխարհում չունեն հնարավորություն օգտվել այժան ծառայություններից։ Եվ հասանելի բորսաները համապատասխանաբար իրենց ծառայությունների գները բարձր են դնում։ Որքան բորսաների քանակը աճում է շուկայում, այնքան դրանք ավելի մրցունակ են դառնում, իսկ վճարները անխուսափելիորեն ընկնում են։